Սերները սեսով ցենտրապարկում որոշել են մի քեղեցիկ էջի բանել, որից հետո քեզ համար ունեմ քոս աստից։ Ողջույն սիրելիներս, այսօր այս հրաշալի բնության կրկում ուզում եմ կարճ խոսքով կիսվել իմ սրտից ձեր սրտին։ Գիտեք, մտածում էի այս ծառերին նայելով, այս բուսականությանը նայելով, այս գեղեցիկ բնությանը նայելով, որ այս գեղեցիկ շքեղը Աստված ստեղծել ամեն մի ծառին, ամեն մի բույսի համար մտածում էի, որ ամեն մեկը ունի իր նման սերմը։ Եվ Աստված այնքան ներդաշնակ է ստեղծել այս աշխարհը, Աստված այնքան գեղեցիկ է ստեղծել ծառները, բույսերը, բնությունը, որ ամեն մեկի մեջ դրել է իր նման սերմ։ Եվ գիտեք, ուզում եմ ձեզ ասել, որ ամեն մեկիս ներսում Աստված դրել է հրաշալի սերմ։ Ամեն մեկիս ներսում Աստված դրել է պոտենցիալ։ Պոտենցիալ, որը կարող է գերբնական բաներ անել։ Պոտենցիալ, որը կարող է գերբնական գործեր գործել։ Քո ներսում կան տաղանդներ։ Աստված քո ներսում մեկի մեջ դրել է նկարչական տաղանդ, որը մի քիչ առաջ տեսակ, որ ես ուղղակի մի քանի րոպեի մեջ ստացա այն պատկերը թղթի վրա, որը տեսնում էր իմ աչքերը։ Ամեն մեկիս ներսում Աստված դրել է հրաշալի պոտենցիալ, պոտենցիալ, որը կարող է զորավոր բաներ լույս աշխարհ բերել։ Վերջերս լսում էի Տիտի Ջեքսից մի հրաշալի կարճ պատգամ, որ ասում էր. Երբևիցե տեսել եք, որ Աստված ինքը ատոր կամ սեղան ստեղծի։ Աստված ատոր կամ սեղան չի ստեղծել, Աստված ստեղծել է փայտը, Աստված ստեղծել է այս ծառը։ Այս ծառը, որին կարող ես դու կտրես եւ իրանից ստանաս գեղեցիկ ատոր, գեղեցիկ սեղան։ Եվ գիտեք, սերներ, մեզանից ամեն մեկի ներսում Աստված դրել է պոտենցիալ, Աստված դրել է ուղեղ, որ մենք մտածենք, մենք ունենք բանականություն, մեր մեջ կան պարգևներ, տաղանդներ, որով մենք կարող ենք ստեղծագործել, որով մենք կարող ենք արարել։ Դու Աստծո գեղեցիկ ստեղծագործությունն ես, դու Աստծո զարմանալի ստեղծագործությունն ես։ Ուզում եմ քեզ ասել, որ աղոթքով մոտեցի Տիրոջը և խնդրի, որպեսզի ինքը քո պոտենցիալը բացահայտի, որպեսզի դու հասկանաս, ինչի համար ես կանչված, ինչ կարող ես անել, որն է քո պոտենցիալը։ Ես սիրում եմ իմ պոտենցիալները, ես սիրում եմ իմ տաղանդները, ես սիրում եմ երգել, սիրում եմ նկարել, ես սիրում եմ գրքեր գրել, ես սիրում եմ գեղեցիկ կոշիկներ կարել կամ կոշիկների դիզայնը որոշել, ես սիրում եմ սպորտով զբաղվել, ես սիրում եմ քարոզել, ես սիրում եմ Աստծո խոսքի տակը հայտնաբերել են գանձերն ու գաղտնիքները, որ Աստված ունի ինձ ու քեզ համար։ Եվ ուզում եմ քեզ ասել, սիրիր այն տաղանդները, որոնք քո ներսում կա։ Գուցե դու կանչված ես հրաշալի իրավաբան լինելու, դու գուցե դու կանչված ես լավ ֆուտբոլիստ լինելու, կամ չգիտեմ, բաքսյոր, բռնցքամարտիկ, գուցե կանչված ես հրաշալի հովիվ լինելու, կամ կանչված ես մարգարե լինելու, կամ վեցրու յուրաքանչյուր աշխարհիկ որևիցե մասնագիտություն, գուցե կանչված ես լավ խոհարար լինելու։ Եվ ուզում եմ քեզ ասել, որ այն ինչը, որ Աստված քո ներսում դրել է, դու կարիք ունես գնահատելու։ Գնահատիր քո պոտենցիալը, գնահատիր քո տաղանդները, հայտնաբերիր, հասկացիր, որն է, որ դու պիտի անես քո ժամանակի մեջ և քո ժամանակը պատ չթողնես։ Որն է դա, եթե ուզես, կարող ես հայտնաբերել, եթե կամենաս, կարող ես բացահայտել, ուղղակի դու կարող ես մոտենալ Տիրոջը աղոթքով, կարող ես խնդրել, ասես, Տեր, որն է իմ պոտենցիալը, ցույց տուր ինձ։ Գուցե մինչև այսօր աղոթքի մեջ ես եղել ու քեզ Տեր չի բացվել, ես ուզում եմ իմ աղոթեմ քեզ համար, որ Տերը ուղղակի
քո ներսից, բացի այդ գեղեցիկ կանձերը, բացի այդ հորդառատ գետերը, որտեղ ասես ծեր փորից կենթանի ջրի աղբյուրներ պիտի հոսեն։ Մենք երբեմն մտածում ենք, դա այն պատգամներն է կամ աղոթքներն է, ամեն եւ այո, բայց եւ նաեւ քո ներսից կարող են բխել զորավոր գետեր ու աղբյուրներ, նոր հայտություններ, նոր գյուտեր։ Այն ամենը, ինչ որ անգամ քո մտքով չի անց, ասում է Տերը իրեն սիրողների համար պատրաստել է այն, ինչը որ ոչ աչք է տեսել, ոչ ականջ է լսել, ոչ էլ անգամ մեր սրտում ենք էլ։ Երբեմն ենք մտածում ենք, դա երկնքի մասին է, բայց սիրելներ իրականության մեջ, այս երկրի վրա Աստված ունի մեզ համար զորավոր բաներ, իրեն սիրողների համար պատրաստած բաներ, որոնք իրոք մենք չենք էլ կարող պատկերացնել։ Իմ աղոթքն է, որ Տերը քեզ օրհնի։ Բացի քո ներսից են տաղանդները, բացի քո ներսից այն գետերը, այն հրաշալի աղբյուրները։ Տեր, ես ապտում եմ, որ դու օրհնես իմ քույր եղբորը, օրհնես ու բացես այն զորավորը, այն երկնայինը, որ երբևիցե մեր մտքով չի անցել, Տեր, որպեսզի մեզանից ամեն մեկը կարողանա մաքսիմալ կերպով ռեալիզացվի այս երկրի վրա, որ չլինի մի բան, որ մենք չանենք, ամեն բան, ինչ որ մենք պիտի անենք, ու երբ որ կանգնենք թակավորի առաջ, Տերը մեզ փաթաթվի, կրկի, ժպտա ու ասի, ապրես իմ բարի հավատալ, իմ զավակս, ապրես, որ քո անելիք արեցիր, շատ ապրես։ Թող Աստված օրհնի քեզ Հիսուսի անունով, այնպես որ հիշիր, որ Աստված չի ստեղծել սեղան ու ատոր, Աստված ստեղծել այս գեղեցիկ ծառները, որից կարող ենք մենք գեղեցիկ սեղաններ, ատորներ պատրաստել, եւ մեզ տվել է ուղեղ, մեզ տվել է բանականություն, մեզ տվել է տաղանդներ, շնորներ, որ կարողանանք արարել։ Արարիր, Աստված քեզ հետ է, արարիր, Աստված քո կողմից է, արարիր, Աստված քեզ կապահովի բոլոր ռեսուրսները, մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի անունով լինես օրհնված, ամեն։